celui de son pays. Ֆրանսիայի նախագահ Նիկոլաս Նիկոլա Սարկոզի նշանակությամբ ձերբակալվել է նախընտրական քարոզարշավի ընթացքում Լիբիայի նախագահ առաջնորդ Մուամար Քադաֆիից միլիոններ ստանալու գործով։ Մեղադրող կողմը պնդում է, թե 2007-ին նախագահական ընտրություններում հաղթելուց առաջ Սարկոզի շտաբը ապօրինի ճանապարհով շուրջ 50 միլիոն եվրո է ստացել Լիբիայի բռնապետից, ում իշխանության գալուց հետո արդեն Սարկոզին ճոխընդունելության էր արժանացրել Փարիզում, թույլ տալով, որ նա իր հայտնի վրանը բացի Ելիսեյան պալատի կողքին։ Գրական գործը հարուցվել է 5 տարի առաջ Լիբիայի տապալված բռնապետի եւ նրա որդու հայտարարություններից հետո։ Քննությունը սակայն նոր թափ էր ստացել 2016-ին, երբ աղմկահարույցման հրամասներ էր հրապարակել Կադաֆիի եւ Սարկոզիի միջնորդ գործարար Զիադ Թաքիեդին։ Լիբանանյան ծագումով ֆրանսիացի մեծահարուստը մասնավորապես լրագրողներին պատմել էր, թե Ֆրանսիայի նախագահական ընտրություններից առաջ ինքնանձամբ առնվազն 3 անգամ Լիբիայից միլիոններով լի ճամպրուկներ է բերել Փարիզ ու փոխանցել Սարկոզին ու նրա օգնականներին։ Սարկոզին, որ պաշտոնավարման առաջին ժամկետից հետո չկարողացավ վերընտրվել, կտրականապես հերքում է այս մեղադրանքները, դրանք որակելով անհիմն ու անհեթեթ։ Լեմոնդի հաղորդմամբ, սակայն, գործով անցնող երկու առանցքային վկաներ արդեն նախկին նախագահի դեմ ցուցմունք են տվել։ Լիբիայի ներդրումային պետական հիմնադրամի նախկին ղեկավար Բաշիր Սալեհը ևս լրագրողների հետ զրույցում հաստատել է, Տրիպոլիից Փարիզ միլիոններ են փոխանցվել։ Ավելին, ըստ ֆրանսիական լրատվամիջոցների, քննիչները հատուկ զեկույց են կազմել, արձանագրելով, ինչպես են կանխիկ այդ միջոցները շրջանառվել Սարկոզիի նախընտրական շտաբում։ Բացի այդ, ամիսներ առաջ, այս հունվարին Լոնդոնում Ֆրանսիայի տված օրդերով ձերբակալվել էր Սարկոզի նախկին օգնական գործարար Ալեքսանդր Ջյուրին, ով ըստ մեղադրող կողմի համակարգել է Լիբիայից ստացված միլիոնների ապօրինի շրջանառությունը։ Լեմոնդի տեղեկություններով ֆրանսիացի քննիչների տրամադրության տակ են Շվեյցարիայում գտնվող նրա տնից արգրաված մի շարք փաստաթղթեր, որոնք էական նշանակություն կարող են ունենալ Սարկոզիի դեմ բացված այս քննության համար։ Այսօր Փարիզի ոստիկանությունը հարցաքննել է նաև Սարկոզիի մերձավոր քաղաքական աջակիցներից մեկին, աշխատանքի և միգրացիայի նախկին նախարար Բրիս Օրտեֆեին։ Քննության կենտրոնում է նաև Սարկոզիի նախընտրական շտաբի ղեկավար ներքին գործերի նախկին նախարար Կլոդ Գեանը։ Իդեպ, սա Սարկոզիի դեմ հարուցված միակ գործը չէ, 2014-ին նա դարձել էր Ֆրանսիայի նախկին նախագահներից առաջինը, ում ոստիկանությունը ձերբակալել էր նախընտրական արշավը ապօրինի ֆինանսավորելու մեղադրանքով։ Իրավապահները պնդում են, թե աջ կենտրոնամետ գործի չկեղծել է փաստաթղթերը և թաքցրել, որ քարոզարշավի ընթացքում ծախսել է ավելին, քան թույլատրված է ֆրանսիական օրենքով։ Ինքը Սարկոզին պնդում է, թե գերածախսից տեղյակ չի եղել, ակնկալվում է, որ այս գործով քննությունը շուտով արդեն կմտնի դատարան։ Մինչ այդ 63-ամյա Սարկոզին ամենայն հավանականությամբ այս գիշերը կանցկացնի ոստիկանական բաժանմունքում։ Համենայն դեպս ֆրանսիական օրենսդրությունը իրավունք է տալիս նրան 48 ժամ պահել նախնական կալանքի տակ, մեղադրանք առաջադրելուց առաջ։